Աֆրիկյանների տան բոլոր քարերն արդեն համարակալված են։ Պատմամշակութային հոշարձանների ցանկում ընդգրկված այս կառույցը կառավարության որոշմամբ պետք է ապամոնտաժվի մեկ այլ վայրում վերակառուցվելու նպատակով։ Մինչդեռ 1 տարի առաջ կառավարությունը խոստացել էր, որ այն իր տեղում կմնա։ Այս համարակալում առաջին նշանն է, որ նրանք հնարավորություն ունեն տեղափոխելու բարձրաշենքը, այսինքն քանդում են քարերը հավաքման ինչ որ վայրում մեկ այլ տեղ վերակառուցելու համար։ Ընդ որում գիտենք, որ շենքը ունի տեղակատար, որը Կառավարության որոշումը կանխելու համար դեպի Աֆրիկյանների տուն Facebook-յան նախաձեռնությունը 3 երեկոյան տերյան 11 հասցեում էր շենքը աղբից ազատելու համար։ Խնդիրը այն է, որ պետքա չկանդրի շենքը, սա մնա, այսինքն եզակի հուշարձաններից է, որի ինտերիերը եւս կարևոր դերակատարում է։ Աֆրիկյանների շենքով մտահոգվածները երեք հայտարարեցին, որ արդեն 6000 ստորագրություն ունեն՝ ի պաշտպանություն մայրաքաղաքի պատմամշակութային արժեքների։ Ստորագրությունը երեք շարունակվեց հենց Աֆրիկյանների տանը։ 30-ից ավելի պատմամշակութային հուշարձաններ ապամոնտաժվել են, առ այսօր հայտնի չի, որ օլիգարխի դաչաներում են գտնում այդ քարերը։ Եթե նրանք պնդում են, որ փողոցը պետք է լայնանա եւ դրան խանգարում է Աֆրիկյանների տունը, դու միանգամար էլիտար շենքը դառնա բացառիկ գերակահանային շա, ի՞նչ է պատահել։ Եվ հույս ունեմ, որ մեր երկրի նախագահն մի օր այստեղից կանցնի, գտնայի ու ասի. Հարգելի ընտանող մարդերան, բավականին գեղեցիկ է, մի քանդեք։ Նայն է Սարգսյան, IPV։